Նախաքաղաքում բնակվող տաղանդավոր անձանց քանակը տարբեր բնակավայրերում անչափ մեծ է։ Մեր այսօրվա տեսանյութը Ախալքալակի բնակիչ քանդակագործ Արտյոմ Գաբրելյանի մասին է։ Սովորաբար քանդակագործի մասին լսելից շատերը կպատկերացնեն մեծահասակ մի մարդու։ Մեր տեսանյութի հերոսը երիտասարդ է եւ պատրաստում է քարերից տարբեր տեսակի խաչքարեր, գերեզմանակարեր եւ տարբեր հուշարձաններ։ Ուսումնասիրելով Արտյոմ Գաբրելյանի աշխատանքները, ցանկացած մարդ համոզվում է նրա տաղանդի եւ այս բարդ գործին նվիրվածության մասին։ Սկզբից արդեն խաչքարի վարած էր, ավելի փոքր բաներ ենք սկսել։ Երևանով գնալի սարքես ենք պենոպլաստով գնալի փոքր դետալներ բաներ։ Տեսնականում խաչքարը ավելի ուշ է սկսվով։ Սկզբեն փորձնական այդ դիքարը բերի։ Որպես սկսվով արդեն մոտ 10 տարի գնեմ խաչքարներ։ Ախալքալայում քերե Բագդանովկա ցանցի ժավախետու տարբեր ռայոններ ունին խաչքարներ տարած բազալտով, գրանիտով, տուֆով։ Ամեն կարող էլի, եթե կա համավարասխան պատվերը, կարի տարբերություն չայ դասենք, ինչ կարի վերակ աշխատենք, ինչ ծանգացած կարով գենանք են է։ Ինչպես ցանկացած արվեստագետ Արտյոմ Գաբրելյանը եւս ունի աշխատանքներ, որոնք տարբերվում են մյուսներից, նրանցից մեկն է քաղաքախալ ցիխիում տեղադրված աղբյուրը։ Ուժ աշխատանքներ ախոցքա ունեմ մեծ աղբյուրը դարած վերնորգանում ես համար օր լուշ կորզը։ Ու հիմնականում սաղնալ լուրջ են, շատ փոքր բան մանր գործեր այդպես չեմ են, այդոնք մենակ մանր գործերը գայնա որպես նավեր տալու բանիս ենք տունը թանելով պատի վերա, կենալի կամ քարի վերա փոքր չապսերի ենք նավեր տալու բանի մեր ալոնք հիմնականում մեր գումետ խանմացի մոտիկ խաշքարեր են։ Մեր գաբային կորխու հայրենական պատերազմի զոխվազներում նավիրված հուշարձան է, խաշքար հուշարձան է, մեջտեղ խաշքարն է, կողքերի զոհվածներում ազգանուններն են, ինքը կոմպլեքսը, ահագին մեծ գործը գնա։ Սովորական աշխատանքային ռեժիմով մեկ խաչքարի պատրաստելու համար Արտյոմին անհրաժեշտ է մոտ 2 ամիս ժամանակ։ Եթե լավ աշխատեմ, այսինքն միշտ ամեն օր բանենք, մոտ 2 ամիսը չափը դևել խաչքարը, եթե եղանակը չխանգարի կամ ուրիշ խանգարող հանգամանքներ չլինի։ Այս գործին հիմնական խանգարող հանգամանքներն են եղանակը եւ նյութերի ձեռքբերումը, ասում է Արտյոմը։ Եղանակը խանգարի այն ամատերիալի ենք խնդիրելի հիմնականում հայմեսի կորոնավիրուսին հետ կապված, պես չեմ խնդիրներ կա, չեն աշխատի ենք ցեխերը, ամատերիալ ճարելը դժվար է, գործիքների դայն խնդիրելի, չնայածեմ կողը շատ քիչ գալի գործիքները բրոլեմ չունեմ, բայց ինչ որ մե բայեմ գայնա մե բայց դիվանամ խանութները չեն աշխատի, պես հարցեր գայնա առաջանա։ Այս ծանր ու պատասխանատու աշխատանքը մեր տեսանյութի հերոսը հիմնականում կատարում է մենակ, բացառության դեպքերում նրան օգնում է հայրը։ Հիմնականում մենակ կաշխատեմ, հարս կայնա ինձ ինչ որ մեվաներում մեջ օգնել, բայց հիմնականում մենակ եմ, աշկեր չունեմ, մենակ կաշխատեմ, մեկ չեմ ավելի դաժվար է ժամանակեր կարգտեվել, բայց արդեն սորվեց եմ էլի, ինձ հարմար է, որ մենակ աշխատել է։ Խաչքարի բոլոր աշխատանքները ավարտելուց հետո մնում է եւս մի պատասխանատու գործունեություն՝ խաչքարի տեղադրելը նախատեսած վայրում։ Մինչ այդ խաչքարը պիտի անվնաս տեղափոխվի որոշված վայր։ Մեծ քարերը հիմնականով տեխնիկա է, պետք կրան է, պետք հայերեն ասած կրունկ տեղափոխելու թանելու համար տեղափոխվի դեպի մեծ տրանսպորտով, դեպ կրանը տեղադրելը։ Ու ճամփուն բանը չաշված մեր 2 ժամ 3 ժամ տեղադրելը, որ սա իրան տեղադրվի իրան չափսերով, իրան բաներով, սա ամեն ինչը կայնացվի։ Այդ դեպքում խնդիր չէ, համավարասխան վարպետներ ու այդ ստանեմ կտեղադրելու, իրանք ավելի մասնագիտացած են, համատեղ կենենք էլի իմ չափուցեղովս, իմ բանովս, իրանք իրանց ասենք մասնագիտական գործի ունեն։